Bana ne ales որը գետը։ Դեմք։ Ողջույն, այսօր ինձ հետ ինչպես տեսնում եք Լիլի Արաքելյանը, վաղուց նա չկար մեր YouTube-ի։ Բաց այդել ես ինձ բերել գտել։ YouTube-ի եթերում ընդհանրապես գոյություն չուներ, բայց վերջերս վերադարձել է զբաղվածություն չէ պատճառը։ Այո, մասնագիտական։ Հիմա մի քիչ զբաղվածությունը այդքան մեծ չի իրա, ինն ամեց, բայց ես գտա ժամանակ, որպեսզի այս վիդեոն նկարեի, չէ իմը շատ մեծ է իրա։ Բացայտում ընդհանրապես չեմ նկարում ես վերջերս։ Լավ, այսօր ինքնա ինչ էր, ինքնա կոպաստ, ինքնա բացատրություն, որ Ժողովուրդ ջան, այդքան որ դուք մեկ ուրա բացայտում չկա, բան ուղղակի շատ զբաղված եմ գներեք, դրամար չեմ ասում, բայց կլինի։ Այսօր մենք որոշեցինք ոչ թե նկարել ինչ-որ չելենջ խաղ կամ ինչ-որ անիմաստ նման վիդեո, մենք ուզեցինք այնպիսի զրույց անցկացնել իրար հետ, որից դուք կարողանաք ինչ-որ բաներ թաղել, որը նաև կլինի ձեզ համար օգտակար, այսինքն մենք մեզ համար մենակ չուզեցինք վիդեո նկարենք, այլ նաև ձեզ ինչ-որ բան տան դրանով, ու որոշեցինք խոսել այն մասին, թե ինչ երգեր ենք լսում, իրար խորուր տանք, դուք էլ դրանից ինչ-որ բաներ կստանաք վստահ եմ, ինչ գրքեր ենք սիրում կարդալ ու էլ իրար խորուր տանք, ու իհարկե ֆիլմերը, ինչ ֆիլմեր ենք սիրում, ինչ ֆիլմեր ենք դիտում ու պատրաստվում դիտել։ Երրորդը ես պարտվելու եմ, որտեղ իմ կյանքում երևի 50-ը ֆիլմ եմ սիրում մաքսիմում։ Իսկ իմ ասած ֆիլմերից ոչ մեկ տեսած չէ, որտեղ ես սարսափ չարի սիրարեմ։ Երևի Հայաստանում իմ չափ ուժը ստանած մարդ չկա, էլի։ Ես մի հատ եմ տեսել իմ 18 տարվա ընթացքում։ Ուժս որն է, որ The call. Լավ, չէ որ ուժս չի դաժե։ Բանի ժամանակ սկսել ենք երրորդ փուլում, կասենք։ Օկեյ, սկսենք երկրից։ Բայց ասենք, բայց ասենք անենք, առանցնացնենք հայկական ու դրսի։ Օկեյ, ու դրսի, ես ռուսական այդքան չեմ սիրում, համարյա այդպես էլի չեմ լսում, դրա համար որ ասեմ դրսի, նկատն եմ լրիվ բացի ռուսերենից, ու ֆրանսիականը։ Ահա սկսում։ Այո, սկս, օրինակ ես քեզ հիմա ուզում եմ հարցնեմ, թե ով է քո հայկական քո ամենասիրած երգիչը ու երգը։ Вообще, որ հարցում են, այդ պայն մորանում ես դու, вообще, ինչ գիտես կա։ Այո, բանկա ճիշտ։ Բայց այսօր, ո՞վ է սիրուն չեմ սիրուն, բայց մենք շատ սիրուն երգ կլսել ես, օրինակ։ Չէ, երգ ասա, կա, չի կա։ Սոֆի Մխեյան տեսիլք։ Հա, շատ արդյունքներ։ Այո, երգ ավետ նա գրել բառեր, նա զայնը խաղում է։ Ես անձրևները գաթներ անշել։ Հա, ավետ բարձրան, իրոք շատ սիրուն բառեր ամեն մեկը։ Բայց вообще հայերից դե Գարիկ Պապոյանից չեմ շատ հավես։ Հիմա ասես բացի այդ ասեմ, ես աշխարհում Գարիկ Պապոյանի ամենամեծ ֆանատն եմ երևի։ Ասենք հիմա ծերից Գարիկի դեմքն է պատուա։ Չէ, կատակ եմ անում, բայց իրոք ամենասիրելի արտիստն է աշխարհում, ոչ թե հայկական։ Բայց Գարիկը երկիչ չի, ես ուզում եմ որպես երկիչ ասել, պարտադիր չէ, էլի։ Հա, դա վերջի Project LA-ը, եթե չեք տեսել, իրանք համագործակցում են շատ։ Այդ դա Սիրուշոն էլ շատ սիրուն երկեր ունի։ Սիրուշոն հայերից իմ ամասիելի երկչույնն է։ Ուսա քաղաքական ոչ մի ընդհատեք չի բանում։ Չի քաղաքականացնել։ Քաղաքականացնել։ Էմա Ասատրյանը լսել ես ոչ։ Էմա Ասատրյանը Արամոյի կինն է։ Ամոթա չեմ ունեցել։ Չէ, դա Էմա Պետրոսյանն է, Էմա Պետրոսյանը։ Իսկ Արտասամանյան։ Հա, Արտասամանյան, ես ասեմ։ Ջասթին Բիբերից բացի։ Ջասթին Բիբերը։ Մեծալի։ Ես այնքան տխուր եմ, որ իրա վիդեոին անցան դիսլայքներ, որովհետև իրա վիդեոն աշխարհում ամենաշատ դիսլայք ունեցողներ, ինչը վերջերս անել անցավ մի հատ ուրիշ գլ։ YouTube-ը բաններ արել, review-ներ արել այդ ամբողջ տարվա 2018, այդ վիդեոն ցավ անցավ էլ դիս։ Ո՞նց ես վերջինը չեմ նայել։ Շատ վատն է։ Will Smith-ն էր խաղում, չգիտեմ։ Մի խոսքով, հա, Արտասամանյան ամենասիրելի երգիչս երևի Ed Sheeran-ն է, ու ինքը վերջերս ադա։ Արդեն գնում էի, որ բռնեի, չէի։ Արի, խփենք լավ, չմնա։ Կարո՞ղ է տենա էլի, ամեն ուրախանում։ Տեսել ես գիթառները նոր։ Sheeran-ի գիթառները նոր։ Ա, ֆիրմա ունի, չէ։ Չէ, համագործակցում է Loudon-ի հետ ու գիթառն են թողել։ Չես նվագում Sheeran, հա։ Կարո՞ղ։ Լավ։ Բայց իրան վերջերս եմ հայտնաբերել էլի, sense ասած, որտեղ ինքը Shape of You-ից հետո իմ համար ճանա, այդ երկով եմ իրան ճանաչել։ Ինչո՞վ չգիտեմ։ Ես շատ շուտ վայնց եմ, դաժե Shape of You-ն իմ դուր չէր եկել, ասեմ ավելին, ես կրվում եմ երբորս, այդ որ լավը չի, ես ինչա գրել բան։ Իրականում իմ համար ինչո՞վ Ed Sheeran-ը Michael Jackson-ն ա եղել ու հիմա էլ կա, ոնց որ օքեյ Ed Sheeran-ն ամնասիրած երգիչն ա, բայց Michael Jackson-ը մի հատ ուրիշ աշխարհ ա էլի, այն որ ինքը ուրիշ բան ա մի հատ դրել։ Մատ շատերի համար է։ Իսկ Queen լսել ես։ Հա, շատ։ Ես մի անցում կատարել կինո դեպի Bohemian Rhapsody։ Չէ, Bohemian Rhapsody-ն չեմ նայել։
Ինչ քեր սիրում կարդալ։ Դետեկտիվ միստիկ։ Երբ որ Տերահաս էի, սիրային գրքեր էի սիրում, բան Վինավատիս յոստի բան, ու իդեպ Ջոն Գրինի հետ, իդեպ բանը Վիտքոնը, ամերիկյան յութուբերների հետ հավաքա ամենամյա, որը իվենտը կազմակերպում է, որի մենք գնացել էինք բլոգերներով Ամերիկայում, Ջոն Գրինը եւ իր եղբայրն են կազմակերպում, Ջոն Գրինը Վինավատիս յոստի հեղինակն է, իդեպ նկարվել եմ, հեսա նկարը ստեղ կգա Լիլի ջան կներես, էլի կարող ես ածկվես, տեսակ, այդ ինքն է։ Հա, դեռ ժամանակ սիրային էի սիրում, բայց ես վերջերս Ագաթա Քրիստի, չգիտեմ, Արթուր Կոնան Դոյլ, իմ ամենասիրելի գիրքը Ագաթա Քրիստի Ռոջեր Ակրոյդի Սպանությունը, գիտես էդ, էդ կարդախնդրումը, դրա վերջը, ժողովուրդ ջան, անպայման կարդացեք, դրա վերջը այնքան անսպասելի է, ասենք, ավելի անսպասելի է, քան այն, որ Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն կանել է, այդ տիպի անսպասելի է, ես ասենք վերջը կարդացել եմ, ու այն, որ նորից եմ կարդում, ոնց արա, լուրջ սենց եմ, որ իսկ թույնա գրած, կկարդաս։ Օրինակ, օքե, բանական գրքեր եմ սիրում ավելի շատ, հիմա շատ շաբլոն է Էրիխ Ֆրոյդի սիրելու արվեստը, ռուսեն չեմ կարում ասեմ, որ ակցենտն է, իսկ ուստվելի ու պիտելի չեմ ասում, ինքը շատ շաբլոն, մի շրջան շատ տարածված էր, բայց ինքը շատ թույն է, որտև կարդացել ես։ Չէ։ Ոնց որ ինքը սիրո տարբեր ձևերը դասակարգում է, սեր դեպի մայր, սեր դեպի եղբայր, այսինքն բան չի էլի, պատմություն չի։ Չէ, հոգեբանական է, ոնց որ տեսություն է, սիրո տեսությունը կոտրել, բայց ինքը շատ թույնագրած ու իրոք շատ լավ մտքեր կան։ Մտքերից գլխավոր իդեան այն է, որ նախ սերը արվեստի նման է, ոնց որ գիթառ նվագելու համար դու պարապում ես, չէ՞, ոնց որ սովորում ես, որ ստացվի այդ քո մոտ, ով ասում, որ սերը ոնց որ արվեստ չի ու այդ պետք չի սովորել ու միանգամից կլինի քո, կստացվի քո մոտ, շատ թույն է մի խոսքով, հաստատ եթե մի անգամ կարդաք, լիքը փոփոխություն ունենա ձեր կյանքում, հետո կասեք մերսի։ Իսկ ով ամենասիրածդ գրողը։ Արցակ։ Հա, արցակ։ Որ ասեմ, շատ եմ կարդում ու հիմա էլ տենց կասեմ։ Չէ, բայց նու չկա ինչ-որ գրող, որ ասել ես ինքը շատ։ Ոնակ իմը Սթիվեն Քինգն է։ Կատի դու ուժս ես։ Դե ինքը մենակ ուժս էլ չի գրել, բայց համարյա ինչքան սարսափ ֆիլմ տեսել եք, մեծ մասը Սթիվեն Քինգն է գրել, իրականում տենց է։ Ինչ մի անգամ մեկը գիրք էր նվիրել, որը Ռոզվի էր, Բարդագույն էր բաց, շատ են չունիք, մունիք, բանը, բացեցի, սկսեցի կարդալ, հասկացա, որ ուժս է, չէ, ինձ թվում էր ինքը շատ ռոմանտիկ գիրք է, բայց կեսից հասկացա, որ ուժս է ու շատ վատ սենց, ոնց ես դու կարդում։ Դե նայած ուժը, Սթիվեն Քինգ մի հատ փորձի կարդաս, հետ շատ ընդիրագրում ենք, սենց ոնց որ կինոն պատկերացնում։ Հետ էլ այն անսպասելի ավարտներից, ես գիրքը կեսն էի կարդացել, բայց բանը նայեցի կինոն։ Գրքի վերնագիրը կարծեմ ուրիշա։ Գրքի վերնագիրը կարծեմ ուրիշա, բայց շատ լավն է, էլի շատ ահավոր անսպասելի է բրձնում, այդ անսպասելիությունը հեսա, որ ֆիլմերի մասին խոսենք, ասի լավ, միանգամից։ Մի հատ սպասի, չէ, մի հատ հարց։ Դպրոցում որ ինչ-որ բան են հանձնարել, որ կարդաս, լրիվ ես կարդացել, թե սերմով։ Այո, կարդանանքը չէ։ Մնացա, չէ, սեղմա գրքերի, դպրոցական գրքերը սեղմավե բախշը, ես Ջերմուկում եմ ապրել, ընդեղ սեղմավե ասաց է տենց բաներ չկար էլ ինձը, իմ ինք ինտավերի մարդիկ ինտավերի մարդիկ ինտավերի մարդիկ ինտավերի մարդիկ ինտավերի մարդիկ չէ, այդ առաջի գիրքը Սամվելն է որ կարդացվեմ ձերից ձեր, իմը ո՞ր ես ոնց եմ սկսել գիրք սիրել կարդալ բաբշե։ Այն մի հատ գիրք կար 50 օրի ինքնասպանությունից առաջ։ Հա, ֆիլմն է։ Ոմաճում եմ ինչ խոսք, բայց ինքն էլ sense թեթև գիրք էր ու այդ գիրքից եմ ես սկսել սիրել կարդալ։ Հասկացա։ Շատ լավ։ Կինոներ։ Անցնենք ֆիլմերին։ Ավելի շատ ֆիլմ ես նայում թե սերիալ։ Մի ժամանակ սերիալ էի ավելի շատ նայում, քան ֆիլմ, հիմա սերիալ ամաճում նայում էլի զբաղվածությանս պատճառով, բայց Supernatural-ի ֆաներից եմ, որ միջև 8-9 սեզոն նայել եմ, հետո ինչ որ բան հուշում ա, որ դու ոնց որ ուրիշ բաներ ես սիրում։ Հա, Hufflepuff-ի, Harry Potter-ի Hufflepuff ֆակուլտետի շորիկն եմ հակել ու բանը, ես Harry Potter-ը սերիալ չի, հասկացա՞ր, դրա համար դա ֆա ֆիլմ։ Harry Potter-ը իմ համար էլի էլի այն, որ Michael Jackson-ը երգում, այդ Harry Potter-ը միշտ ուսս մի հատ բան ասեմ, Ջորջ ջան, Harry Potter-ը միշտ տարբեր տարիքներում նայեք, մի հատ փոքր, մի հատ միջին տարիքում, մի հատ մեծ, ամեն անգամ ուրիշ ձև եք հասկանալու այդ ֆիլմը, ինքը դա սուպակի հեքիաթ չի էլի, միշտ ինքը ինչ-որ նոր բաներ ա ձեր համար բացահայտելու, անպայման տարբեր տարիքներում այդ ֆիլմը նայեք։
Harry Potter-ը շատ, իդեպ գրողներից խոսում ենք, Rowling-ին չխիչը նշեցի, չգիտեմ։ Մի հատ շատ լավ ֆիլմ կա, անունը չեմ հիշում, բայց որ լավ մանգա, Google-ով կգտնեք։ Ինքը գեղարվեստական ֆիլմ է ու Rowling-ը թե ոնց է էլի եկել այդ գրքին, ոնց է ինքը գրել, ինչ դժվարությունների միջով է անցել, ոնց իրան չեն հավատացել, որ այդ գիրքը շատ վատն է, ոնց է աշխարհը գրավել։ Ինչ է որըս։ Բայց այդ շատ թույն է այդ բոպշետ, որ կեզ չեն հավատում, ու դու իրան ծապացցում ես ինձ։ Ես երկու, չէ, մի հատ ֆիլմ, մի հատ սերիալ խորհուրդ կտամ, ֆիլմը Whiplash-ը կոչվում անգլերեն, չգիտեմ ռուսը։ Չէ, կարող որ ռուսենով իմանում։ Ռուսերեն։ Անգլերով ես նայում։ Չէ, գրում եմ Whiplash սմատրից օնլայն։ Ինքը դրամերի մասին է, պարապանշիկ։ Ում էլի չեն հավատում ու ինքը այնքան է որ գիշեր պարապում արդյունքում է եւ այլն։ Ադյերժիմս, այդ ֆիլմը, չէ՞։ Ադյերժիմս, հա, նայել եմ, շատ լավ է։ Շատ, շատ, շատ է մոտիվացնում, առանց եթե երաշտական ինչ-որ տենց։ Հա, ես հիշում եմ, որ իր դասատուն շատ խիստ մտ մարդը ասում են, որ արնախում էլի են, որ պետք է ինքը գնար, ասենք, բանա։ Մատերը արունը տեղ արդեն ինքը պարապում է։ Խոսքով կարող եք նայել Ադյերժիմս է կոչվում։ Whiplash։ Իսկ սերիալը, որ էլի շատ է դուրս եկել, մի հատ սերիալ կա, ինքը կոմեդիա, How I Met Your Mother, դա Jeff Smith-ը տեսլես։ Չէ։ Այդ կոմեդիա որպես ինքը շատ խնդարող, շատ թեթև է, եթե սերիալ չեք սիրում, ես օրինակ այդ սերիալից եմ սկսել սիրել սերիալ։ Մի հատ ֆիլմ կա, Jim Carrey-ի, կարծեմ Jim Carrey-ն է խաղում, բայց կոմեդիա չի էլի, իր այդ առանձին ուրիշ մի հատ ժանրի միստիկա է, անունը չեմ հիշում, բայց 23 թվի հետ է կապված, ինքը սկսում է 23 թվի ամեն տեղ նկատել, բան այդ կինոն որ նայում եք, դուք էլ եք սկսում 23 թիվը դրսում ամենտեղ նկատել էլի, ասենք ամեն։ Իսկ որն է քո ամենասպասված ֆիլմը, որ հեսա պետք է դուրս գա ապագայում։ Օրինակ, ոնց ոչ հորց, որտեվ ես կինոմ չի ոչ։ Կտրեկից չէ։ Ասեմ Ջորջ ջան, իմ ամենասպասված ֆիլմը ու այս ֆիլմին ավելի շատ են սպասում, քան Անաբել 3-ին։ Անաբել 3-ը օգոստոսին դուրս է գալու, բայց Սիմբան է դուրս գալի, մեր մանկության Կարոլևը, այո, ֆիլմը դուրս է գալիս ու կարծեմ մայիսից արդեն լինելու է էկրաններին։ Ոթ ֆակտ ասեմ, իմ մասին էլ չշփվես։ Չասես մուլտը չեմ նայա։ Չէ, չկարելի չեմ նայել։ Ահա, ես էլ։ Home Alone-ը չեմ նայել։ Աջին դոման չես նայել, անջատեք կամերան։ Ասենք, ոչ կար, ասենք։ Գիտեմ, ինձ լատս ատրիբյուտներ ես, այս տելեվիզորից են տվել։ Այդ չգիտես ով է խաղում մեջ։ Մենակ երեխուն գիտեմ։ Մակալեյ Կալկինը գիտեի, որ Ջեքսոնի երեխու խաղորնա։ Բա Ջորջ ջան, Աջին դոմայի տղեն Մայքլ Ջեքսոնի երեխու խաղորնա։ Իդեպ Ալադինի ֆիլմն էլ դուրս գալիս, եթե նայել ես մուլտը։ Այս տարի Դիսնեյը տենց ուզում է ինչ-որ թույն ֆիլմեր գցի, էլի։ Ես մենակ SpongeBob-ը եմ նայել իմ ամբողջ կյանքում։ Pokémon-ը հիշում ես, Devin Pokémon, իր ֆիլմն էլ դուրս գալի։ Հա, բայց մենք չասացինք եւ վերջում հայկական որնակ ու ամենասերիալ ֆիլմը դա կարող հաներից լինի։ Ոչինչ չի մնա, թե ուրիշի փոխարեն որ նազայներ խաղում։ Ոչինչ չի մնա։ Ոչինչ չի մնա, այդ շատ-շատ ոնց իրոն ֆիլմը պատական եմ նայել հեռուստացույցում, չէ՞ որը ասենց։ Հա, նայեք, եթե չեք նայել, ոչինչի նա Հրաչ Քեշիշյանն է նկարել, շատ լավն է։ Իսկ հիմա եթե բոլորը տենցա կոչում, Միքայել Պողոսյանն է խաղում, շատ հատ նայեք էլի անպայման շատ։ Բայց ֆիլմերը շատ լավն են, իրոք շատ իմաստային ու շատ լավն է։ Մանավանդ հները շատ լավն են։ Այսքանը հուսամ մեր հետաքրքիր ամեն դեպքում ես դու հետաքրքիր ծնունդից դուք ինչ որ բան եք հավացի, հիմա կմտնեք վիդեոն նայելուց հետո հատ լայք դրեք, վաճանորդագրվեք, հետո մտեք Google ու մեր ասացները որոնեք, միգուցե ձեր ճաշակը համընկնի մեր ճաշակի հետ ու հետո եթե ձեզ դուր գա այս ֆորմատը մերսի ասեք հետիկա։ Այո, եթե այս ֆորմատը մասը արդեն երկրորդ մաս կլինի, բայց մենք կլինենք այլ գույնի շորերով։ Իդեպ մենք շատ խնդալու վիդեոներ ենք նկարել, կարաք մտնեք իմ Instagram, իրա Instagram, այժմ այստեղ կհայտնվեն մոնտաժի օգնությամբ։ Ահա, տեսնում եք, կարող եք միանալ ու տեսնել, այնտեղ մենք մի քանի ջերիկ վիդեո էլ ենք թողարկել։ Եվ այսքանը, շնորհակալություն։ Տեսնում, ինչ օնդիպ։ Так, երկերից ոչ հետ նստի։ Նույն բտալը։